Ցայք հեռուստաընկերության եթերում Մեդինֆոյի հերթական թողարկումն է, բարև ձեզ։ Այսօր տաղավարում հյուրընկալել ենք Մարալիկի առողջության կենտրոնի տնօրեն Անուշ Հովսեփյանին։ Բարև ձեզ, բժշկուհի։ Բարև ձեզ։ Շնորհակալ ենք, որ հրավերքը չմերժեցիք։ Շնորհակալ եմ, որ հրավիրել եք։ Բժշկուհի, քանի որ արդեն տարին ամփոփելուն մնացել է շատ քիչ ժամանակ, կուզենայինք իմանալ, թե այս տարվա հիմնական մեծ ձեռքբերումը որն էր։ 2025 թվականի ամենամեծ ձեռքբերումը դա մեր ուլտրաձայնի ձեռքբերումն էր, որը ունի 3 տվիչներ, որը ձեռք ենք բերել դիմելով մեր մարզպետին Դավիթ Արուշանյանին, շատ շնորհակալություն իրեն, մեր առողջապահության նախարարին, բոլոր պատկան մարմիններին, որոնք լսեցին մեր ձայնը, օգնեցին, ընդառաջեցին եւ արդյունքում մենք ունեցանք միջինից բարձր դասի սարք։ Շատ շնորհակալություն 3 տվիչներով։ Քանի որ սա ձեզ համար ամենամեծ թերևս ձեռքբերումն է, ուզում եմ իմանալ, ինչ խնդիրների եք հանդիպել մինչ այս։ Մինչ սարքը ձեռք բերելը մենք միշտ էլ ունեցել ենք սարքը, պարզապես սարքը արդեն եւ բարոյապես եւ ֆիզիկապես սպառել էր իրեն եւ այլևս դրանով հնարավոր չէր սպասարկել ազգաբնակությանը, հատկապես մենք սպասարկում ենք զորակոչ, հղիներ, Արցախից արտագաղթած ազգաբնակություն եւ ինչպես նաեւ մեր ազգաբնակությունը ինքը շատ կարեւոր, այսինքն գործիքային հետազոտություն, որը տալիս է տվյալներ բուժող բժշկին ճիշտ կողմնորոշվելու եւ ճիշտ բուժումը կազմակերպելու համար, ինքը շատ կարևոր էր մեր համար։ Շատ շնորհակալություն մեր բոլոր այրերին, ովքեր մեզ օգնեցին, աջակցեցին եւ մենք ձեռք բերեցինք սարքը։ Հիմնականում որքան ազգաբնակչության եք սպասարկում։ Մարալիկի ԱԿ-ն սպասարկում է 10,300 ազգաբնակության, բայց լաբորատոր եւ գործիքային առումով սպասարկում է 20,000-ից ավելի ազգաբնակության, այսինքն ինքը շատ կարեւոր մի բան է, կարեւոր է այնքանով, որ եթե առաջնային օղակ մտնում է բուժառուն, ինքը պիտի սպասարկվի հավուր պատշաճի եւ պիտի չմտածենք ուղեգրումների մասին, այլ բժշկական հաստատություններ, թերևս այդպիսի կան, որովհետև առաջնային օղակը այդ բոլոր ծանրաբեռնվածությունը չունի, այսինքն ինքը այսպես թե այնպես մենք պիտի ուղղորդենք հիվանդներին, ուղեգրումներ պիտի կատարենք, հիմնականում Գյումրի ԲԿ-ի հետ է մեր միջհիմնարկային պայմանագրերը։ Անի համայնքը 17 բնակավայր ունի, 17 բնակավայրի համար Մարալիկի առողջության կենտրոնը հասանելի է։ Հասանելիությունը, այո, հասանելի է, բայց կան հարցեր, որ կոմունիկացիոն հարցեր, տրանսպորտի հետ կապված հարցեր, որ ասենք մարդիկ դժվարանում են։ Լավ կլինի, կարծում եմ հաջորդիվ դրանք էլ կլինեն, այդ խնդիրներն կլուծվեն, որ ասենք չգան հասնեն Գյումրի, օրինակ Գուսանա գյուղից չգան հասնեն Գյումրի, գան ուղիղ Մարալիկ, շատ ցանկալի կլինի, լավ կլինի մեր բուժառուները, այսինքն իրանք մեր կցագրված ազգաբնակությունն են, էլի, պետք չի, որ իրանք գան հասնեն Գյումրի, կցագրվեն եւ այլը։ Ցանկալի է։ Երբ բուժառուն տարբեր տեսակի խնդիրների առաջ է կանգնում եւ չի կարող հասնել առողջության կենտրոն, բայց իր խնդրի մասին տեղյակ է պահվում ձեզ, ինչ քայլեր եք ձեռնարկում, լինում են դեպքեր, երբ ինքներդ եք կազմակերպում տնայցեր։ Այսպես արտագնա, հիմնականում արտագնա թիմեր մենք ձևավորում ենք պատվաստումների ժամանակ։ Անպայման մենք անում ենք արտագնա թիմեր, որոնց մեջ մտնում է բժիշկը, բուժքույրը, իրենց բոլոր պարագաներով անհրաժեշտ պատվաստանյութերով, ինչ որ անհրաժեշտ է պատվաստումները տուրային մեթոդով իրականացնելու համար, բայց այդպիսիք, եթե հիվանդը ունի կարիք, այդպես չի լինում, որ ասենք գյուղ գնա բժիշկը, այդ դեպքում իրանք անպայման հազանգում են շտաբ օգնություն։ Այստեղ շտաբ օգնությունն է հասնում օգնության։ Հասնում է շտաբ օգնությունը, չհաշված որ գյուղերում գոյություն են բուժամբուլատորիաներ, որտեղ ունենք մենք բուժքույրեր։ Իրանք սպասարկում են ազգաբնակությանը, բայց եթե դա իրանց աշխատաժամանակի մեջ է մտնում, եթե աշխատանքը ավարտվել է, բնականաբար այդ բնակիչները զանգում են շտաբ օգնություն։ Այդպես է ծառայությունը։ Առողջության կենտրոնը իր աշխատանքային օրը ավարտում է, բայց դրանից հետո բուժառուի մոտ խնդիր է առաջանում, ուր է դիմում։ Շտաբ օգնություն։ Քանի որ հստակ աշխատանքային ժամ կա, աշխատանքային պայմանագրերով սահմանված աշխատաժամանակ կա եւ ավագ բուժաշխատողի համար եւ միջին եւ կրսեր բուժաշխատողի համար, հետեւաբար աշխատանքից դուրս իրանք չեն կարող աշխատել կամ օգնություն ցույց տալ։
Եվ դրանով մեծ շատ օգուտ է, երբ որ շտաբօգնությունը տեղակայված է իր նախկին տեղում, իհարկե շտաբօգնությունը արդեն հանրապետական կառույց է եւ դիսպեչերական ծառայությունը կենտրոնացված գտնվում է Գյումրիում, բայց իրանք բրիգադան տեղակայված է նույն իր նախկին տեղում, այսինքն Մարալիկի առողջության կենտրոնի շենքում է տեղակայված։ Այդ դրանով շատ լավ է, մեր համար շատ լավ է։ Այսինքն արագ արձագանքում է շտաբօգնությունը։ Երբևէ չեք մտածել օրինակ, չգիտեմ, առողջության կենտրոնում ունենալ հերթապահ ծառայություն։ Ուրեմն հերթապահությունները մենք սահմանում ենք տոն օրերի համար, ասենք օրինակ նոր տարվա օրերի համար հերթապահություններ սահմանում ենք լինում, բայց դա մշտապես այդպես չի կարող լինել, հերթապահություններ լինում են ստացիոնար բաժանմունքներում, պոլիկլինիկ ծառայություններում հերթապահություններ չկան։ Հիմնականում հաճախ հանդիպող հիվանդություններից որոնք են։ Հիմնականում ես ինքս էլ ուսումնասիրել եմ ստատիստիկան, որ անի տարածաշրջանում հիմնականում արձանագրվում է հիպերտոնիա եւ շաքարային դիաբետ։ Շատ են հիվանդները, այդպիսիք շատ են։ Դե ինչպես նաեւ խպիպը, նաեւ վահանաձև գեղձի հիվանդությունները, որը պայմանավորված է յոդի պակասով։ Մասնագետները հասցնում են։ Հասցնում են, պատկերացրեք, հասցնում են, իրար օգնելով բոլորը հասցնում են միանշանակ, ուղղակի մի բան կա, որ մեր ազգաբնակցությունները, մեր բուժառուները մեծամասամբ, չգիտես ինչի, շատ նեգատիվ են, պահանջատեր են շատ, ու յուրաքանչյուրին պիտի դու կարողանաս յուրաքանչյուրի հարցին պատասխանել, սպասարկել, հավուր պատշաճի, ճանապարհել, հնարավորինս ինչ հնարավորություն որ ունես։ Օրինակ մեզ հայտնի է, որ հա նեղ մասնագետները, ասենք ձեզ մոտ 1 օր ունեն աշխատանքային օր, խնդիրները այստեղ խնդիրները հետևյալում է խնդիրները, իհարկե իրանց ծանրաբեռնվածությունը շատ մեծ է, քանի որ նեղ մասնագետներ են հոգեբուժ, նյարդաբան, մաշկաբան, քիթկոկորտ եւ մի օր են այցելում Մարալիկ, դա 5-շաբթի օրերն է, եւ եթե ունենում են զորակոչ, նյարդաբանն էլ, հոգեբուժն էլ ներգրաված են զորակոչի կոմիսիայի մեջ, դրա համար մենք ունենում ենք խնդիր դժվարանում է նրանով, որ բուժառուն գալիս է ու այդ օրը 5-շաբթի օրը բժիշկը տեղում չի։ Իհարկե ընտանեկան բժիշկները կոմպենսացնում են այս բացը, բայց կա այդ խնդիրը կա։ Ես այդքան ես ինչ եմ մտածում այդ մասով, անկեղծ ասած դեռ չեմ գտել ելքը ինչ եմ մտածում, ցանկալի կլինի, որ համատեղող չլինի բժիշկը, որ ինքը կարողանա, ես հասկանում եմ, նաև ինքը չի կարա ֆիզիկապես մի քանի տեղ, բայց երբ ասում են զորակոչ, ես զենքերս վայր եմ դնում, անկեղծ ասած, թիվ 1-ը իմ համար հենց զորակոչն է։ Այո, թերևս սրա հետ չհամաձայնվի, որովհետև ընտանեկան բժիշկները ինչ որտեղ կոմպենսացնում են, բայց այն մյուսը զորակոչը շատ ավելի կարևորում եմ, չեմ ասում, չեմ կարևորում մեր մյուս բուժառուներին, բնականաբար անկարևոր մեկը չկա, ովքեր որ բացում են այդ առողջության կենտրոնի դուռը, նշանակում է իրենք խնդիր ունեն, պիտի օգնենք, պիտի ճանապարհենք։ Այո։ Ինչ որ կարող ենք, ինչ հնարավոր է, այո։ Թիմային աշխատանքը ինչքանով է կարևորում։ Շատ կարևոր է, սա հենց թիմային աշխատանք է, մեկը իր համար պիտի չաշխատեն։ Մտնում է բուժառուն, պիտի ուղեկցեն, նախ ամենը սկսում է հենց քարտատեկայից, ասեմ, ամբուլատոր քարտերից, որ քարտերը մենք թվայնացնում ենք, որ քարտերը ամենը էլեկտրոնային առողջապահությունը, բոլոր կաբինետներում դրված են համակարգիչները, բոլորը էլեկտրոնային է, վերջերս նաև անաշխատունակության թերթիկները դարձան էլեկտրոնային, դեղատոմսերը արդեն մի տարուց ավել էլեկտրոնային անում ենք, ամենը էլեկտրոնային է, բոլորը համակարգիչների դեմ նստած աշխատում են։ Տեսեք, եկա, վերցրեց ամբուլատոր քարտը, մոտեցավ իր ընտանեկան, ասում եմ, ում եք սպասում, ընդհանրենք միջանցքում եմ, ասում եմ, ես ուզում եմ իմ ընտանեկան բժշկին, չգիտեմ ով է, ասում ոչ չգիտեք, խնդրում եմ մոտեցեք որևէ կաբինետ, ասեք ձեր տվյալները, ձեզ կասեն, ով է ձեր ընտանեկան բժիշկը։ Պարզեցինք, մոտեցեք ընտանեկան բժշկին։ Ինչի կարիք ունեք, լաբորատոր հետազոտություն, գործիքային հետազոտություն, հաջորդիվ ուղղորդում են, ուղղորդման ժամանակ էլ ուղեկցում
ուղեկցումը ավագ բուժքույր, ասում այստեղ լաբորատորիան ձեզ նշանակել են խոսքի արյան ընդհանուր անալիզ կամ նշանակել են էլեկտրոսրտագրություն, մի խոսքով ուղեկցում են, բոլորը անցնում են կամ քրոնիկ հիվանդներ են, եկել են իրանց դեղերին, ամեն ամիս գալիս են, մոտենում են իրանց ընտանեկան բժշկին, դեղեր էլեկտրոնային անում են, իրանք մոտենում են իրենց փաստաթղթերով, տվյալ դեղատունը, որ տենդերով շահել է, մոտենում են, վերցնում են իրենց դեղերը։ Մի խոսքով առանց թիմայինի չի լինի, մի հոգով չի լինում, սա հենց թիմ է, որ աշխատում է, մեկը մեկին ասում է, որ հիմա գնա այստեղ, հիմա գնա այնտեղ, ավարտի ամենը մոտեցի, որովհետև եւ լաբորատոր գործիքային հետազոտությունը շատ կարեւոր է բուժող բժշկի համար, որովհետև ինքը ինֆորմացիա է ստանում ճիշտ դիագնոզ դնելու եւ ճիշտ բուժումը կազմակերպելու։ Ամեն ինչ սկսվում է այդտեղից։ Բարձ է։ Էլեկտրոնային տարբերակով այս աշխատելավոճը մի կողմից հեշտացնում է բժշկի աշխատանքը բնականաբար։ Չի ասի, գիտեք ինչի համինքը պիտի նայի հիվանդին, երբեմն խնդիրներ է նաև առաջացնում վերցնել, գնալ այս եւ այն տեղատուն, այնտեղ գուցե տեխնիկական խնդիրներ առաջանան։ Ուրեմն ինքը մեկն է, տենդերը շահած դեղատունը մեկն է, մարալիկումը, բոլորը ճանաչում են, բոլորը գիտեն, մոտենում են, մենք էլեկտրոնային դեղատոմսերի հետ կապված չունենք խնդիր։ Մենք հանգիստ նորմալ գնում, ամենասկզբի ժամանակահատվածում, երբ նոր էր ներդրվել, կարող է լինեին բաներ, որ անհասկանալիներ, առանց սոցքարտի մոտենան եւ այլը, եւ կամ տեխնիկական խնդիր, ծրագրային խնդիր, բայց հիմա չկա տենց խնդիր։ Բա բժշկի գործը ինչով է բարթանում։ Հիմա տեսեք ինչով է բարթանում։ Բժիշկը մի հատ հիվանդին պիտի լսի, մի հատ հիվանդին պիտի նայի, մի հատ պիտի նշանակումներ անի, մի հատ պիտի ուղղորդի լաբորատոր գործիքային հետազոտությունների, մի հատ է համակարգիչ պիտի ներմուծի այդ ամենը, հա։ Այսինքն ամեն բուժարույն ինչքան ժամանակ պիտի տրամադրի։ Մոտ 20 րոպե պիտի տրամադրի։ Հա, որ կարողանա այդ իհարկե բուժքույրերը դրա համար են, որ օգնեն, բայց ինքը ծանրաբեռնում է աշխատանքը, իսկ ինքը լավ բան է, բայց ծանրաբեռնում է բժշկի աշխատանքը, շատ լավ բան է։ Չէ, լուրջ լավ է, վատ չի։ Այս սեզոնի ընթացքում նաև օդակաթիլային վարակներն են ավելի շատ գլուխ բարձրացրել, այս առումով ինչ է անում առողջության կենտրոնը Մարալիկի։ Ասեմ ձեզ, մենք ամեն տարի ունենք սեզոնային գրիպի պատվաստումներ, ու ընդհանրապես երբ որ խոսում ենք պատվաստումների մասին, ինքազգային օրացույցով նախատեսած մի լավ հրաշալի պատվաստումային օրացույցը, որը մեզ ազատում է բոլոր ղեկավարվող վարակներից, այսինքն այն բոլոր ինֆեկցիաները, որոնց դեմ մենք ունենք պատվաստումներ, մենք չենք արձանագրում այդ վարակիչ հիվանդությունները, այլ դրանով ինքը շատ կարևոր է։ Իսկ ինչը սեզոնայնությանն է վերաբերում, հիմա գրիպի սեզոնային գրիպի պատվաստումները մենք վաղուց արդեն սկսել ենք, շատ լավ իրականացնում ենք, եւ դրանք ամենակարևորը մանկահասակ երեխաներն են, թիրախային խմբերը, քրոնիկական հիվանդներն են, մեծահասակներն են եւ հղիներն են, շատ կարևոր է։ Ուղղակի դեռ կան մեր շրջապատում մարդիկ, որ դեմագոգիա են անում պատվաստումների վերաբերյալ, դա շատ ցավալի փաստ է, բայց մենք, եթե ես համեմատում եմ 90-ական թվականները եւ 2025 թվականը, շատ մեծ տարբերություն կա։ Այն ժամանակ գրում էին ծնողները եւ հրաժարվում էին եւ ստորագրում էին։ Հիմա այդպիսիք բացառիկ դեպքեր են։ Այսինքն ինչպիսին է ձեր գնահատականը պատվաստումների նկատմամբ եւ արդեն ինչպիսին է բնակչի գնահատականը պատվաստումների։ Բնակչի մոտահակին բավականին բան փոխվել է, մայրիկները, երիտասարդ մայրիկները բավականին լավ ընկալում են, իհարկե ունենք նաև կարծրատիպեր, բայց դրանք ժամանակի խնդիր են, շատ մեծ է տարբերությունը։ Մենք վատ ցուցանիշներ չունենք պատվաստումների առումով, բայց պիտի հասցնենք մինչև 99 եւ 100%-ի։ Ինքը կարևոր բան է։ Առաջինը ես եմ պատվաստվում հենց գրիպը։ Եվ որպես օրինակ։ Որպես օրինակ, տեսեք բուժաշխատողները, իրանք էլ են թիրախային խումբ, օրը քանի հիվանդի բուժարուի հետ են շփվում, իրանք պիտի պատվաստվեն, որպեսզի առողջ լինեն, նույնիսկ եթե կհիվանդանան, թեթև ձևով կհիվանդանան։ Պիտի կարևորել, դեմագոգիա չանել։ Նշեցիք, որ նաև հղիներին եք պատվաստում, որովհետև ոչ մի խնդիր։ Ուրեմն այսպես միշտ վախենում ես, կեսուրների հետ են այցելում, վայ, բա հղի է, բա ասում եմ, գիտեք, թիրախային խումբ է, բա որ հերու իրանից հանկարծ որ բիժում լինի եւ այլը, չեք ասի ինչի հետ է մուտ չեք եղել, չէ՞ որ կարևոր է, շատ կարևոր է։ Այդպիսի դեպքեր եղել են, չէ՞, հենց այնպես չեն ընտրել թիրախային խումբ նաև հղիներին։
Այո, քանի որ խոսեցինք նաև հղիներից, ուզում եմ հասկանալ հղիների վերահսկողությունը ընդհանուր առմամբ ուրեմն այսպես մենք ունենք կանանց կոնսուլտացիա, որտեղ հղիները հսկվում են անհրաժեշտ բոլոր չափորոշիչներով, բոլոր անհրաժեշտ լաբորատոր գործիքային միջոցներով, սկրինինգային ծրագիրը, որը պիլոտային ծրագիր էր, Գյումրիում իրանք ուղղորդվում են դեպի սկրինինգի Գյումրի, ինչը որ անհրաժեշտ է հղիներին, եւ ընտրում են այն ծննդատունը, որտեղ ուզում են ծննդաբերել։ Հիմնականում մեր տարածաշրջանի կանայք ընտրում են կամ Մախորյանը կամ Գյումրին։ Այսինքն մանալիկում ծննդատան բացակայությունը որևէ կերպ չի ազդում հղիների թվի նվազմանը։ Միանշանակ, ուրեմն այսպես իմ մոտ գալիս են պատճառաբանությամբ, որ մենք չենք ուզում այստեղ գրանցվենք, ուզում ենք Գյումրիում գրանցվենք կամ Մախորյանում կամ այլուր, ասում են, բայց ինչի մենք հրաշալի գինեկոլոգ ունենք, մանկաբաց գինեկոլոգ, 40 տարվա աշխատանքային փորձով, մենք ամեն ինչ անում ենք, եթե կլինի մի բան, որ մենք իզորու չենք լինի, մենք ձեզ կուղեգրենք համապատասխան նեղ մասնագետի խորհրդատվության։ Իրանք ասում են, չէ, բժշկուհի ջան, որտեղ որ մենք պիտի ծննդաբերենք, այնտեղ էլ թող հսկվենք։ Եղավ, որ մեր հսկողության տակ գտնվող հղիների թիվը պակասեց։ Այո։ Ես չեմ կարողանում կանխել, գիտեք, այդ խոսքը ցավալի է։ Ես կարծում եմ պետք է մտածել հետևյալը, իրանց ոչ թե պիտի տալ հնարավորություն ընտրել այն հիմնարկը առողջապահական, որտեղ եւ կհսկվեն եւ կծննդաբերեն, այլ պարտադրել, որ իրանք հսկվեն այնտեղ, որտեղ որ կցագրված են եւ ընտրեն այն ծննդատունը, որտեղ ուզում են ծննդաբերել։ Թող ծննդատան ընտրությունը լինի իրենց, բայց ոչ հսկման։ Այո։ Ես կարծում եմ այդպես մենք չենք կորցնի իրենց։ Մենք կորցնում ենք, որովհետև ես զենքերս վայր եմ դնում, երբ որ ինքը ասում է, գիտեք, ես այնտեղ եմ ծննդաբերել, ուզում եմ ի սկզբանե էլ այնտեղ հսկվեմ։ Ես ինչ ասեմ այդ հղին։ Չեմ կարողանում, անկեղծ չեմ կարող։ Այո, դա մեծ խնդիր է, իմ համար խնդիր է։ Դե պատկերացրեք, մի հղին հսկվում է, ինքը ունի լաբորատոր գործիքային հետազոտություններ, այդ բոլորը անցնում առաջնային օղակով, պոլիկլինիկ ծառայությամբ։ Իսկ եթե հղին գնաց, իր հետ գնում է նաև եւ գործիքային եւ լաբորատոր հետազոտությունները, որը ի վնաս տվյալ հիմնարկի է։ Նաև այսպիսի խնդրի առաջ էի մի ժամանակ կանգնած, թերևս այս պահին էլ երևի թե կա աշխատավարձերի հաստիկային դրույքաչափերի հետ կապված, բայց կար նաև հա ներքին պայմանավորվածություն։ Դա ինչով կբացատրեք։ Աշխատավարձի դրույքը, մենք աշխատավարձի խնդիր չենք ունեցել, բայց որ ոմանց օրինակ ամբողջական հաստիկ չի հասնում եւ այլն։ Հա, այդպես չի, ուրեմն, այսպես ազգաբնակության թվով են վճարվում։ Ազգաբնակության միջինացված մի հոգուն հասանելիք միջինացված գումար գոյություն, ինչքան ազգաբնակություն սպասարկում է բազմապատկած միջինացված գումարով ստացվում է աշխատավարձ։ Որովհետև նախորդ այցերի ժամանակ երբ մարզպետը այցելել էր, նաև աշխատակիցները այդ խնդրին էին ճիշտ է անդրադարձել։ Հիմա ունենք այդպիսիք ունենք, որ ունենք բուժքույրեր, որ ասենք նվազագույն աշխատավարձի կեսն էլ չի ստանում։ Ես մտածում եմ ինչ անենք, ես գոնե ձգել եմ ի հաշիվ առողջության կենտրոնի, ձգել եմ, որ հասցնեմ նվազագույնի կեսին գոնե, բայց ինքը չունի այդքան ազգաբնակություն։ Եթե ունենա, ես այդտեղ բան չեմ կարող անել։ Այդ միջինացված գումար գոյություն ունի մի անձին հասանելի, որը բազմապատկում ես այդ թվով ազգաբնակություն, ստանում ես իր աշխատավարձը։ Ես ինչ կարող եմ անել, դրանից ավել ում գումարը տամ, ասենք, այդ տվյալ բուժաշխատողին։ Ես դա չեմ կարող։ Ես ինչքան իմ հնարավորություններում առաջնահերթ ես մտածում եմ իմ աշխատակիցների մասին, երկրորդ գործով ինչ որ ծանրաբեռնվածություն ավելացնելով, բայց այս պահին ոչ մի բան չունեմ, որ ավելացնեմ մեկը։ Այսինքն դե պատկերացրեք, ես 2 տարի առաջ ես թոշակառուներին թվով 14 հոգի ուղարկել եմ վաստակած հանգստին, իրանք վաղուց հատել էին 65-ի շեմը, ես ուղարկել եմ, բայց ինչը որ հնարավոր էր մյուսներին համադրել եմ իրանց աշխատանքը նույն հիմնարկի մեջ, որ գոնե մի քիչ շոշափելի
կարելի լինի համ ծանրաբեռնվածություն ունենան, համ գոնե հասնեմ նվազագույն աշխատավարձի։ Ես այդ մասին էլ եմ մտածում, բայց մտածելը եւ իրականությունը տարբեր բաներ են։ Պիտի հնարավորություն ունենաս դա անելու համար, եթե դա չունես, ոնց կարող ես ում գումարը պիտի տասեն քիչ ստացողին։ Այո, եւ 26 թվականի համար ինչ նոր ծրագրեր, ակնկալիքներ կան։ Ծրագրեր 26 թվականի համար դե ճիշտն ասած, երբ որ մենք ձեռք բերեցինք օգնությամբ մեր ղեկավարների այս ուլտրաձայնը, մենք վճարովի ծառայությունը մի քիչ խթանվել է դրանով, բայց չես կարող ասել, որ ինքը 100%-անոց արդյունք է, որովհետև վճարովի ծառայություններն էլ են սահմանափակ, այդպես չի, որ դու կարող ես անսահմանափակ վճարովի բանի, մենք առևտրային կազմակերպություն ենք հանդիսանում, բայց այդպես չի, որ դու ազատ ես քո մտածածը իրագործելու մեջ, բայց փորձում ենք, մենք բոլորը ՀԴՄ կտրոնով են վճարները, անկանխիկ անպայման այդ կտրոնը տալիս ենք հիվանդների ձեռքը, այսինքն այդ արվում է ՀԴՄ-ով, վերցնում ենք կտրոնը, որ հասկանան, մեկ էլ բերում ասում եմ բժշկու ես կտրոնը ձեզ ենք տալու, ասում եմ ձեզ եք վերցնելու, որ դուք օրինական վճար եք արել, ՀԴՄ կտրոն ունեք։ Այո։ Այսինքն լիքը բաներ կա, որ մարդկանց պիտի սովորեցնես ինչպես պիտի լինի, հա, այդ ձևերը, իրանք զարմանում են, ասում են փող կա մոտս, քարտը չունեմ, ինչ անեմ, տենց էլ է լինում, դե բանկում կվճարես, ոչ մի խնդիր չկա, հաշվի համար կտանք, այսինքն սրանք կարևոր բաներ են, հետևողականությունը շատ կարևոր է, որ այդ ֆինանսական մուտքերը դու կարողանաս ճիշտ կառավարես ըստ առաջնահերթությունների, բայց փորձում ենք։ Այո, պետք է փորձել, պետք է չհուսալքվել։ Չէ, երբեք չէ, ես այդ տեսակը չեմ հուսալքվող, որովհետև ես շատ դժվարությունների միջով եմ անցել, ես չեմ կարծում, որ կա մի հատ այդպիսի խնդիր, որ մարդը չի կարող լուծել։ Միանշանակ, մենք էլ մեր կողմից ցանկանում ենք, որպեսզի 26 թվականը բավականին արգասաբեր լինի առողջության կենտրոնի համար, Մարալիկ։ Շատ շնորհակալ ենք ձեզ հրավերքի համար, շատ հաճելի զրույցի համար։ Մենք էլ ենք շնորհակալ։ Շնորհակալություն։ Հարգելի հեռուստադիտողներ, իսկ ես ձեզ հիշեցնեմ, որ այսօր Մեդինֆոյի տաղավարում հյուրընկալել էինք Մարալիկի առողջության կենտրոնի տնօրեն Անուշ Հովսեփյանին։ Եղեք առողջ ու իրազեկ։ Մեդինֆոն էր եթերում։